Շնորհակալություն, Թագուհի Թովմասյան, համեցեք հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը։ Շնորհակալություն։ Պարոն Զայնալյան, ես այս հարցը ձեզ ուղղում եմ արդեն 2 օր Բաղրամյան պողոտան փակած, անհետ կորած եւ բռնի անհետացած զինծառայողների, ծնողների խնդրանքով։ Իրենք ինձ խնդրել են ձեզանից հետաքրքրվել, որքանով է իրականությանը համապատասխանում այն տեղեկությունը, որ իրենց փոխանցվել է, որ Հայաստանի միջազգային հարցերով ներկայացուցիչ այլևս նախկին Եղիշե Կիրակոսյանին 2021 թվականի հունվարի 11-ից հետո փոխանցվել է ձեր կողմից ինչ-որ փաստաթուղթ, որ անհետ կորածների հարցով միջազգային ատյաններում անելիք չկա, քանի որ ԴՆԹ հետազոտություններով ամեն ինչ ապացուցված է եւ որևէ բաց թողնված հարց չկա եւ դրա հիմքով միջազգային հարթակներում արդեն դադարել են զբաղվել անհետ կորածների եւ բռնի անհետացած մեր զինծառայողների հարցերով։ Սա առաջին։ Եվ երկրորդ, անհիշելի ժամանակներից ճանաչելով ձեզ, ուզում եմ այնուամենայնիվ ձեզանից ազնիվ պատասխան, քանի որ դուք գնում եք բարձր դատարան։ Երեք Նիկոլ Փաշինյանը այդտեղ նստած մի քանի անգամ տարբեր Facebook-յան գրառումներ արեց եւ ուղիղ հրահանգեց դատական համակարգին, որ պետք է ինքը միջամտի բարերար Սամվել Կարապետյանի գործին եւ այդ միջամտության արդյունքում այսօր Սամվել Կարապետյանը գտնվում է Արմավիրի քրեակատարողական հիմնարկում։ Հավատում եք Հայաստանում կա անկախ դատարան, որը ի վիճակի է որոշումներ կայացնել Նիկոլ Փաշինյանի քաղաքական եւ ոչ միայն քաղաքական ստատուսներին հակառակ։ Շնորհակալություն։ Տիկին Թովմասյան, միջազգային ատյաններում կամ ընդհանրապես դատական ատյաններում չի կարելի մանիպուլյացիաներ անել։ Եվ եթե մենք գանգատ ներկայացնելու պահին համոզված ենք եղել, որ անձը անհետ կորած է, որ ինչ-ինչ հանգամանքներում փաստերի վելության արդյունքում հանգել ենք եզրակացության, որ ողջամտորեն նա կարող է լինել հակառակորդի իրավազորության ներքո, մենք ներկայացրել ենք գանգատ։ Պահանջել ենք կիրառել հրատապ միջոց։ Եվրոպական դատարանը կիրառել է հրատապ միջոց։ Գործին տվել է համար։ Եվ դրանից հետո հայտնաբերվում է աճուն, մասունք եւ տեղի ունենում համընկնում։ ԴՆԹ-ի համընկնում է տեղի ունենում։ Մենք չենք կարող դատարանին խաբել, ասել չկա այդ համընկնումը։ Կարող է գործը շարունակվել, եթե կան փաստեր, ապացույցներ, որ անձը սպանվել է, լինելով այլևս գերի։ Այդ դեպքում կարող է գործը շարունակվել։ Մենք փնտրում ենք նաև այդպիսի ապացույցներ։ Պատրաստակամ ենք շարունակել գործը այդ հիմքով։ Բռնի անհետացածից վերաձևակերպել, մեղադրանքը փոխել շակերտավոր ասած, վերաձևակերպել եւ այն դառնա արդեն սպանություն, խոշտանգում։ Դա էլ է հնարավոր, եթե կան այդպիսի ապացույցներ։ Եթե մենք եվրոպական դատարանին կամ որևէ դատարանին խաբեցինք ինչ-ինչ նկատառումներից ելնելով, ապա մեր ասած խոսքը արժեք չի ունենա։ Մենք պարտավոր ենք լինել անկեղծ, ազնիվ, երբ որ իրականացնում ենք այլոց շահերի պաշտպանություն որպես փաստաբան։ Որպեսզի այլոց իրավունքների պաշտպանության ժամանակ մեր խոսքը կշիռ ունենա, մենք իրավունք չունենք այլոց իրավունքները զոհաբերել այդ մի դեպքի համար կամ մի քանի նմանատիպ դեպքերի համար։ Նրանք բոլորը մերն են եւ եթե լինեն ապացույցներ, որ կա խոշտանգում կամ սպանություն, ապա այդ գործը կշարունակվի։ Սա իհարկե շեղում էր արգելի հայրենակիցներ, ես որպես համադրական դատանի դատավորի տեխնացու կարող էի նաև դրան չպատասխանել։ Մյուս հարցի վերաբերյալ դուք ձեր մեկնաբանությունն եք տալիս որոշակի տվյալների։ Դա ձեր դիրքորոշումն է։
Ես ամբողջությամբ չեմ տիրապետում իրավիճակին։ Եվ տվյալ դեպքում ես ոչ թե հանդես եմ գալիս որպես, ասենք, քննիչի տեխնացու, այլ Սահմանադրական դատանի դատավորի տեխնացու, ով ի վերջո կարող է նաև հետագայում դառնալ այս գործի քննության ընթացքում որպես անհամատեղելի եւ ինքնաբացարկի ենթակա տեխնացու, անց դատավոր։ Ուստի պետք է ձեռնապահ մնամ դրա վերաբերյալ գնահատականներ տալուց։ Ունեք արձագանք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Զայնալյան, ես ասացի, որ ծնողների խնդրանքով եմ ձեզ հարցը տալիս եւ բնականաբար կան իրավիճակներ, որ մենք պիտի առաջնորդվենք արտահերթության սկզբունքով։ Ես քանի որ դուք զբաղվել եք անհետ կորածների եւ բռնի անհետացածների հարցով, սա խիստ կենսական նշանակություն ունի։ Իսկ վստահ եմ դուք տեղյակ եք, որ ԴՆԹ հետազոտությունները այնպիսի խայտառակ պատկերներ են տվել, որ ծնողներ կան 3 ձեռք են տվել ծնողներին, ասել են քո երեխան է։ Եթե դուք հավատացել եք ԴՆԹ այդ հետազոտություններին, այդ արդեն լուրջ խնդրեմ է։ Եվ այդ նշանակում է, որ մանիպուլյացիան պետք է ուրիշ տեղ փնտրել։ Այո, միջազգային ատյաններում պետք չէ մանիպուլյացիաներ անել եւ կորցնել վստահությունը։ Իսկ ինչ վերաբերում է իմ հարցի երկրորդ մասին, Նիկոլ Փաշինյանը ակնհայտորեն տվեց հրահանգ այստեղ նստած, որ միջամտելու եմ ես ու դուք կտեսնեք այդ միջամտությունը։ Եվ մենք տեսանք այդ միջամտությունը եւ այդ միջամտության արդյունքում ավարտում եմ։ Բարերարը այս պահին գտնվում է բանտում իր արտահայտած տեսակետի համար։ Մենք նաև իրականացրել ենք կրկնակի փորձաքննություններ մի շարք գործերով։ ԴՆԹ փորձաքննություններ եւ այդ փորձաքննությունները իրականացրել ենք արտերկրում։ Եթե մարդիկ ցանկություն են հայտնել կրկին ենթարկել փորձաքննության, դեռևս դեպք չի եղել, որ չհամընկնի։ Եթե կներկայացնեք այդպիսի ապացույցներ, չբացառելով, որ կարող է լինել շեղումներ, չբացառելով բոլորովին։ Եթե կներկայացնեք այդպիսի ապացույցներ, ապա մենք կարող ենք շարունակել process-ը։ Պատրաստական ենք անշահախնդիր, անվարձահատույց շարունակել այդ process-ը։ Հաջորդի վերաբերյալ ակնհայտ ձևակերպումը տվեցիք, ձեզ համար գուցե ակնհայտ է, բայց դա ենթակա է քննության եւ բոլոր հանգամանքները պարզելու, որտեղ ես կողմ լինել չեմ կարող։ Շնորհակալ եմ։ Ագնես Ախամյան։